ես որոշեցի, որ պետք է գամ Արցախ։ Ես մինչ այդ որոշել էի, որ Հայաստանում բեմադրություն պիտի անեմ, նույնիսկ ես էի ընտրել ամեն բան, բայց զգացի, որ հեռվից հեռու նստել ու տարապել ու կամ օգնություն ուղարկել կամ ինչ որ բաներ անելու ինձ չէր բավարարում։ Ես հասկացա, որ գիտեք, տպավորությունը այնպես է զգում, կարծես թե ես հարազատ, շատ հարազատ ունեմ եւ մանը մահամերձա եւ ես չեմ գնում հիվանդանոց։ Այդպիսի զգացողություն ունեի, մտքիս մեջ վազում էի, կարծես Երևանը արթնանում էի սենց բան վիճակով ու եկա Արցախ, ու եկա Արցախ ու բուժվեցի։ Եկա Արցախ ու Արցախցին ինձ տվեց ապրելու ուժ, տվեց կամք, տվեց հույս։ Ես այստեղ տեսա Արցախցուն, որը կպած, կարճած, որը լուր, ատամները սեղմած, վշտի մեջ, ատամները սեղմած, վիշտը ցույց չտվող եւ շարունակող ապրող Արցախցուն։ Ես դարձա իրանցից մեկը, իրանք ինձ կամք տվեցին, իմ հարևանները, այդ ճանապարհի, այդ խանութների աշխատողները, ես բոլորի հետ սկսեցի ծանոթանալ անմիջապես, ամբողջ բոլորին բարևում եմ։ Շատ զորավոր ու քաջ մարդն է։ Առաջին աշխարհամարտին բեղերը սրավ, հապաղը աշկերին քաշել, պատրոնդաշը կապած, երակացան վերջնակ կռել։ Երևի լավ չի սկացալ, մեջիչ, տարբերությունը մեծ չի։ Վասիլ, այդ աշտե մնացել։ Վասիլն էս քշիկա։ Դահրավցի երեխաները եկան մեր փորձերից մեկի ժամանակ, այդ օրը ինձ համար իսկապես մի հատ, ինչ ասեմ, անմոռանալի օր էր, այդ երեխեքի աչքերը Սոսջանի Բեկյանի հետ միասին, այսինքն շատ-շատ ցենց լեցուն օր էր։ Ես մտածում եմ, ես ինչպես կարող եմ կյանքը ապրել եւ վերջացնել առանց այս արցախյան փորձառության։ Մենք հրաշալի ներկայացում ունեցանք եւ ամենակարևորը, ներկայացումից հետո ինձ մարդիկ ասում են, ինչ կլինի, մնացեք ու շարունակեք, ես մեծ հաճույքով իհարկե կմնամ, տարիներով կմնամ այստեղ։ Հանդիսատեսից մեկը ասեց, մեր սրտի ամենախորը լարերին կպակ, մեր մասին էր այս ամենը եւ ամենակարևորը ներկայացման վերջում ծնունդը, վերածնունդը։ Երբ որ դարավցի երեխաները եկան Արցախ եւ ես իմացա, թե ինչ նախագծով ենք այս բանը անում, ես նայեցի այս նախագծի բոլոր մի քանի դրվագները եւ ուղակի հիացա։ Գիտեք, ես միշտ ասում եմ, մենք ամեն մեկը, եթե իրեն բաժին ընկած քարի մի մասը տաշի, վերջում Արցախ կկանգնացվի։ Այս նախագիծը իրեն բաժին ընկած քարի մի կտորն է տաշում։ Այս նախագիծը հրաշալի նախագիծ է, ես իսկապես շնորհակալ եմ նրանցից, ովքեր որ մտահղացում են ունեցել եւ իրականացնում են այս նախագիծը։ Եվ ես մենակ մի բան կարող եմ ասել այս նախագծի շնորհիվ, թե ուրիշ նախագծերի, հուսամ որ կլինեն այս նախագծին համարժեք ուրիշ նախագծեր, այսօր Արցախը պահելով մենք պահում ենք մեր դարպասները, մեր Հայաստանի դարպասները, մենք պահում ենք մեր վաղվա ապահովությունը։ Ես ուզում եմ, որ եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում ժողովուրդը, հայերը հասկանան, որ Արցախը մի կտոր հող չի, որը մենք կպահենք կամ չենք պահի։ Արցախը նախ առաջին հերթին մեր ինքնությունն է, Արցախը առաջին հերթին մեր ապահովությունն է։ Նույնիսկ եթե շատ ավելի բան դառնանք, ինչպես ասում են, շահադիտական բանով մտածենք, այո, Արցախը Աստված ճանի, մենք մեր գիտեք, ոնց որ մեր դուրն ենք, դուրը կբացենք, մենք մեր դուրը կբացենք թշնամու առաջ, եթե Արցախը կորցնենք։ Այս նախագծին պետք է բոլորը նեցուկ կանգնեն, ամեն ձևով եւ հիմնականում իհարկե նյութապես, որովհետեւ 100 տուն Արցախի համարը կարիք ունի նաեւ նյութականի։ Բրավո, խոնարհվում եմ նախագծի մտահղացում ունեցողների եւ ստեղծողների առջեւ, եւ ուրախ եմ, որ այս նախագծին մի փոքր մաս եմ կազմել։